Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ։ Այսօր ժամանակն է եկել, որ մենք ներկայացնենք մեր ամենավերջի խոստումը։ Այս խոստման մասին մենք ուզում ենք ձեզ տեղեկացնենք ամենավերջում, որովհետև դա ամենահետաքրքիրն է աղքատության հաղթահարման համար։ Ուրեմն, Հայաստանում ոչ մի աղքատ ընտանիք չի վճարելու էլեկտրականության գումարը, չի վճարելու ջրի գումարը։ Դրա դիմաց այդ վճարները անելու է աղքատության հաղթահարման հիմնադրամը, որտեղ ներդրում են կատարելու մեր գործընկերները՝ Սփյուռքի հայությունը։ Այդ քայլով մենք վերջնականապես հաղթահարելու ենք ամենադժվարին խնդիրը՝ աղքատությունը, եւ մարդիկ ստիպված չեն լինելու իրենց վերջին գումարը տան էլեկտրականության եւ ջրի համար։ Ես երաշխավորում եմ այս ծրագիրը եւ բոլոր այն ծրագրերը տնտեսական, որոնք մենք ներկայացրել էինք այս ամիսների ընթացքում, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ մեր ժողովրդին այս ամիսների ընթացքում մեզ աջակցելու համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ տասնյակ հազարավոր մեր ժողովրդին, ովքեր հավաքվել էին Հանրապետության հրապարակում եւ պայքարում են այս չարիքի իշխանությունը մեր երկրի գլխից հեռացնելու համար։ Եւ կոչ եմ անում մեր ժողովրդին. տվեք մեզ ձեր 5 րոպեն ընտրատեղամասում, մենք ձեզ կտանք բարեկեցիկ կյանք եւ ուժեղ Հայաստան։ Քվեարկեք համար 3-ին։ Դու արժանի ես փոփոխության։